Սեռական առողջությունը ընդհանուր առողջության անբաժանելի մասն է, եւ այսօր խոսելու ենք չափազանց կարևոր թեմայի մասին՝ դաշտանային ցիկլի խանգարումների մասին, եւ դա անելու ենք բժշկական գիտությունների թեկնածու, մանկաբարձ գինեկոլոգ, էնդոկրինոլոգ, առողջապահության կազմակերպիչ, առողջություն եւ առողջապահություն ՀԿ-ի նախագահ Լիլիթ Կուջոյանի հետ։ Տիկին Կուջոյան, բարի կեսգիշեր, ուրախ եմ, որ իմ հյուրն եք։ Բարև ձեզ, պարոն Շարամանյան։ Նախ սկսենք նրանից, թե ինչ ենք հասկանում ասելով դաշտանային ցիկլի խանգարում եւ ընդհանրապես երբ է այն համարվում խանգարված։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Բավականին բարդ թեմա եք ընտրել, քանի որ ծավալուն է, բազմակողմանի, քանի որ շատ պահանջված է։ Այո, փորձեմ այնպես բացատրեմ, որ հնարավորինս հասկանալի լինի։ Նախ մենք հասկանանք, թե ինչ է նշանակում նորմալ դաշտանային պարբերաշրջան, որը ստայնում էլ արդեն պատկերացնենք խանգարումները ինչ են։ Ուրեմն դաշտանային պարբերաշրջանը կամ դաշտանային ցիկլը դա կնոջ նորմալ առողջության բնութագրիչն է։ Այսինքն, եթե կինը ունի նորմալ դաշտանային պարբերաշրջան, համենայն դեպս հորմոնալ առողջության մասին կարելի է խոսել, որ բավականին բավարար վիճակում է։ Ինչ է նշանակում դաշտանային պարբերաշրջան։ Այն նախ առաջին դաշտանը, այսպես կոչված մենարխեն, պետք է սկսի աղջիկ երեխայի մոտ 10-ից 14 տարեկան հասակում։ Եթե ուշանում է, հատկապես մինչև 16 տարեկանը դաշտան չկա, մենք համարում ենք սա առաջնային ամենօրեա, այսինքն դաշտանի բացակայություն եւ բնականաբար պետք է ահազանգել զբաղվել այս հարցով։ Ենթադրենք ժամանակին եղավ 10-ից 14 տարեկան հասակում, 1 տարվա ընթացքում պետք է դաշտանային ցիկլը կայունանա, այսինքն լինի նորմալ կանոնավոր դաշտան։ Եթե 1 տարվա ընթացքում չի կայունանում, գոնե թե 1.5, էլի ահազանգում ենք, անհանգստանում ենք, գտնում ենք պատճառները։ Դաշտանը սկսելուց, տարբեր կանանց մոտ տարբեր տևողություն ունի դաշտանային պարբերաշրջանը, որը երկու դաշտանների միջև ընկած ժամանակահատվածն է։ Այն կարող է լինել 21-ից 38 օր, կախված կնոջ կառուցվածքից, քաշից, ժառանգական հատկանիշներից, ընդունելի է 21-ից 38 օր տևողությունը։ Բուն դաշտանը պետք է տևի 3-ից 7 օր։ Հիմա այստեղ էլ, եթե ունենք 21 օրից ավելի հաճախ դաշտան, անհանգստանում ենք, եթե ունենք 35 օրից ուշացող 38 օրից ուշացող դաշտան, էլի անհանգստանում ենք։ Դաշտանի տևողության մասով էլ, եթե 3 օրից պակաս է տևում, ահազանգում ենք, 7 օրից ավել է տևում, էլի ահազանգում ենք։ Բացի դա, շատ կարևոր է դաշտանի քանակը։ Ընդհանրապես օրական կինը դաշտանի ժամանակ պետք է կորցնի մոտավորապես 40-ից 60 մլ արյուն։ Որպեսզի պատկերացնենք, թե 40-ից 60 մլ-ը դա ինչ քանակի արյուն է, ապա դա մոտավորապես 2-3 միջադիր է ամբողջությամբ լցված եւ փոխված։ Ուրեմն, եթե այդ միջադիրները ամբողջությամբ լցվում են, նաեւ աղտոտում են ներքնազգեստը, քանակը միջադիրների շատ է լինում 3-ից եւ այլն, դա համարում ենք շատ առատ դաշտան։ Եթե քիչ է լինում, այսինքն, ենթադրենք կինը գիգիենայի համար չի փոխում միջադիրը, ամբողջ օրը կարող է 1 միջադիր օգտագործել, ապա սա էլ համարում ենք խնդիր, նշանակում է դաշտանը սակավ է, նույնպես անհանգստացնող է։ Հենց այդ առումով կուզենայի ճշգրտենք, մեզ բազմաթիվ կանայք են նայում, երբ պետք է կինը անհանգստանա, մտահոգվի։ Եթե խոսում ենք դաշտանային պարբերաշրջանի մասին, ապա իմ վերը նշած բոլոր կետերը միանշանակ եւ նաեւ ասենք, որ այն բոլոր խանգարումները, որոնք կարող են լինել, Օրինակ, կնոջ մոտ կարող է 6 ամիս շարունակ դաշտան չլինել։ Դա բնականաբար խնդիր է։ Նույնիսկ եթե 3 ամիս շարունակ դաշտան չկա ու մենք այստեղ բացառում ենք հղիության հանգամանքը, ապա իհարկե պետք է անհանգստանալ, դա մենք կոչում ենք ամենօրեա, այսինքն դաշտանի բացակայություն։ Հիմա այդ դաշտանի բացակայությունը կարող է ունենալ բազմաթիվ պատճառներ,
Եթե թույլ տաք, ասեմ հերթով պատճառները, որ պատկերացնեք։ Հիմնական առավել հաճախ Այո, առավել հաճախ հանդիպողները իհարկե, եթե այստեղ չենք խոսում օրգանական խնդիրների մասին, ենթադրենք կիստան է, միոման է, որը որ երբեմն կարող է եւ ինչ-որ ժամանակ դաշտանի բացակայություն տալ, հետագա արդեն առատ դաշտան։ Եթե այս խնդիրների մասին չենք խոսում, ապա հիմնականում խնդիրները հորմոնալ են, հա։ Հորմոնալ խնդիրները, որպեսզի մեր կանայք պատկերացնեն, որ դաշտանային պարբերաշրջանը ընդհանրապես 5 աստիճանային համակարգով է կարգավորվում, այսինքն դա գլխուղեղի կեղևն է, վահանաձև գեղձն է, մակերիկամներն են, արգանդն է, ձվարանն է։ Հիմա բոլոր այդ օրգաններում որտեղ խնդիր ունենանք, ունենալու ենք դաշտանային պարբերաշրջանի հետ կապված խնդիր, հա, նույն գլխուղեղի կեղևի հետ կապված, հաճախակի բորբոքային խնդիրները, նույն քրոնիկական նշիկների բորբոքումը, հաճախակի գրիպները, վերջին տարիներին տարածված քովիդները, որոնք վիրուսային են եւ հետ-քովիդային բարդությունները, ինչպես նաեւ միկրոպրոլակտինոմաները, այսինքն գլխուղեղում գտնվող փոքր ուռուցքները այն կենտրոնների, որոնք կարգավորում են դաշտանային ցիկլը, եւ այդպես վահանաձև գեղձի հիվանդությունները, ինչպես թերֆունկցիան, այնպես էլ գերֆունկցիան, ձվարանների ֆունկցիայի անբավարար լինելը, թե տարիքի հետ կապված, թե հորմոնալ խնդիրների հետ կապված, այս բոլորը կարող են հանգեցնել դաշտանային պարբերաշրջանի խանգարման, այսինքն այստեղ կարող եմ նաև ավելացնել վերջին տարիներին շատ քննարկվող եւ գրականության մեջ գրվող, այսպես ասած, մեգապոլիսային պատճառը, այսինքն կանայք շատ են աշխատում, քիչ են հանգստանում, քիչ են քնում, գերհոգնում են, այս բոլոր հանգամանքներն էլ նույնպես մենք հաճախ նկատում ենք։ Այո, նույնպես բերում են դաշտանային ցիկլի խանգարման։ Լիլիթ, գիտեք ինչ եմ նկատել պրակտիկայում, հատկապես իհարկե վերջին տասնամյակում զույգերի հետ աշխատելիս ստրեսով պայմանավորված հատկապես դաշտանային ցիկլի խանգարումներ, դե միշտ հարցնում եմ իհարկե այցելուներից, ինչ կանգատներ ունեք, հատկապես երբ որ խնդիրը արդեն զույգային է եւ մասնավորապես իհարկե սուր ստրեսի, որը հետագայում վերածվում քրոնիկ ստրեսի, ավելի շատ դրանով պայմանավորված եմ հաճախ նկատում գանգատը, ինչ կասեք դրա մասին։ Վրեժ ջան, իհարկե կհամաձայնվեմ միանշանակ, նախ սկսենք նրանից, որ ստրես կարող է հանդիսանալ հորմոնալ համակարգի համար նույնիսկ ծննդաբերությունը։ Բարդ ծննդաբերությունը, կեսարյան հատումը, հետծննդաբերական արյունահոսությունները համարվում են կնոջ օրգանիզմի համար ստրես, հա։ Երբեմն օրինակ ես շատ եմ հանդիպում կանանց, որ ասում են ես աղջիկ տարիքից խնդիր չեմ ունեցել, երեխան ունեցա, սկսվեց, չաղացա, չգիտեմ, դաշտանս խախտվեց եւ այլն, ու դա հենց պայմանավորված է դրանով։ Ստրեսները միանշանակ, հատկապես վերջին տարիներին հաշվի առնելով մեր հետ պատերազմական ստրեսները, բազմաթիվ այլ գործոններ, ընդհանրապես աշխարհաքաղաքական իրավիճակը, որը որ բոլոր հատկապես աշխատող եւ գիտակից կանանց համար մտածմունքի առիթ է։ Իհարկե, ամեն ինչը էլ չասած անձնական խնդիրների մասին, այդ բոլորը, այո, շատ կարևոր պատճառ են, դրա համար մենք բուժման սխեմաների մեջ ներառում ենք ինչ որ սեդատիվ պրեպարատներ, իհարկե նաև հուշում ենք դիմել հոգեբանին, այստեղ սեդատիվի մասով, եթե թույլ տաս մի բան էլ ավելացնեմ գործոններից, որովհետև շատ անգամ այդ ստրեսի հետ կապված երբեմն կնոջ առողջությունը որակվում է որպես դեպրեսիա, իսկ հակադեպրեսանտները իրենց հերթին առաջացնում են դաշտանային ցիկլի խանգարում։ Այսինքն ստեղ էլ ուշադիր լինել։ Հա, ոնց որ պետք է մասնագետներով ճիշտ աշխատենք կամ այլ պրեպարատներ, նույն ասենք ստամոքսի խոցի բուժման ժամանակ կամ պրեպարատներ, որոնք նշանակելիս բերում է։ Այսինքն
մենք պետք է օրգանիզմին նայենք որպես մի ընդհանուր համակարգ ու ճիշտ մոտենանք, որպեսզի ճիշտ բուժենք։ Լիլիթ, կուզենայի խոսել նաև տարիքային գործոնի մասին։ Կարծում եմ տարբերություն կա դաշտանային ցիկլի խանգարում երիտասարդների պարագայում, ոչ երիտասարդների եւ մոտեցումն երևի թե տարբեր է։ Սկսեմ մի հատ շատ տարածված տհաճ երևույթից, որը որ երբեմն նաեւ բժիշկներն են ասում, հա, կնոջը օրինակ 40 տարեկան ով ունենում է դաշտանի խնդիր, ասում են դե գնում ես դեպի ծերացում, ոչինչ որ դաշտան չունես կամ ոչինչ որ, չգիտեմ, խանգարված է եւ այլն, սա խայտառակ բան է, ասեմ, փափուկ ասեմ, որովհետեւ դաշտանադադարը կնոջ մոտ պետք է սկսի 50 պլյուս մինուս 2 տարի, հա, ասենք 48-ից 52 տարեկան։ Ժառանգական առանձնահատկությունները հաշվի առնելով կարող է լինել 45-ից 55։ Հիմա մինչև 45 տարեկան անձը ընդհանրապես առողջապահության համաշխարհային կազմակերպության դասակարգիչով մեր դասակարգ համարվում է երիտասարդ։ Այսինքն մինչև 45 տարեկան կինը երիտասարդ կինը, նրա դաշտանը պետք է լինի նույն ձև, ինչպես որ եղել է դրանից շատ տարիներ առաջ։ Այլ բան, որ ինչ որ գործոններով պայմանավորված, ենթադրենք չաղացել է, ավելցուկային քաշ ունի, ավելցուկային քաշով պայմանավորված, սկսել է, ասենք, ինսուլինառեզիստենտականություն, դրանով պայմանավորված դաշտանային ցիկլի խանգարում նվազում։ Բայց սա չի նշանակում, որ մենք պետք է իրեն ասենք, ոչինչ, թող տենց մնա, մինչև դաշտանադադարը սկսի։ Մենք իրան պետք է բուժենք անպայման, որ ինքը մինչև դաշտանադադարի տարիքը ունենա նորմալ դաշտանային ցիկլ։ Ինչի, սա էլ եմ ուզում բացատրեմ, որովհետև եթե նորմալ դաշտանային ցիկլ չի ունենում, հետո հետ դաշտանադադարային շրջանում ինքը ունենալու է արգանդի լորձաթանթի հաստացում ընդհանուր միջև քաղցկեղ։ Այսինքն սա ոչ թե մենք ուղղակի ասում ենք, որ դաշտանը պետք է կարգավորել, այլ մենք խուսափում ենք հետագա այլ բարդություններից, որոնք կարող են լինել դրա հետևանքով, հա։ Նույն ասենք ձվարանների պոլիկիստոզը, որը էլի հանդիսանում է դաշտանի բացակայության կամ խանգարման կամ սակավության պատճառ, հա, իր հարակից գործոններից մեկը դա էլի դաշտանադադարային շրջանում արգանդի լորձաթանթի հաստացում, այսպես ասած հիպերպլազիան է, որը որ էլի մենք ուզում ենք, որ դրան փաստորեն այստեղ եթե մի քիչ, ասենք 35-ից հետո կնոջ մոտ սկսում է սակավել դաշտանը, կարող է լինել իհարկե այսպես ասած ձվարանների հյուծման համախտանիշ, որը որ մենք էլի պետք է գտնենք պատճառները, թե որտեղից է գալիս ու բուժենք։ Եվ հնարավորության սա իհարկե բուժենք։ Մենք խոսեցինք իհարկե տեսակների մասին, իսկ ինչ հետևանքների կարող է հանգեցնել դաշտանային ցիկլի խանգարումը։ Տարբեր խանգարումներ կարող են հանգեցնել տարբեր հետևանքների։ Մեկը քիչ առաջ որ ասեցի արգանդի լորձաթանթի հիպերպլազիան է։ Հաջորդը իհարկե ամենակարևորը անպտղությունն է։ Դաշտանային ցիկլը ինչ է կնոջ համար։ Դա ամեն դաշտանային ցիկլին կինը պատրաստվում է հղիության, չէ՞։ Այսինքն մենք ունենք դաշտանային ցիկլի երկու ֆազա, դա ֆոլիկուլար ֆազան է, լյուտեինային ֆազան է, իրենց մեջտեղում այսպես ասած ձվազատումն է, ու եթե ձվազատում լինում է կինը չի հղիանում, սկսվում է լյուտեինային ֆազան եւ պատրաստվում է հաջորդ դաշտանին։ Բնականաբար, եթե մենք ունենք դաշտանային ցիկլի խանգարումներ կամ բացակայություն, ապա ունենում ենք հղիության հետ կապված խնդիրներ եւ անպտղության ուրեմն առաջացում։ Բացի դրանից, չմոռանանք, որ դաշտանային ցիկլի խանգարումները նաեւ ուղեկցվում են տարատեսակ այլ գործոններով, հա, թե գերքաշով, թե հակառակը գերքաշը, որը բերում է դաշտանային ցիկլի խանգարումներին։ Նաև մազակալումը, որը լինում է դաշտանային ցիկլի խանգարումների ժամանակ, ինչպես նաև մաշկի որակի փոփոխությունը, չմոռանանք, որ դաշտանային ցիկլի խանգարումների ժամանակ նաև նվազում է կանացի էստրոգեն հորմոնը։ Էստրոգենը նվազեց, ունենալու ենք մաշկի չորություն, լորձաթաղանթների չորություն, ու ձեր մասնագիտական խնդիրները, այսինքն հեշտոցի լորձաթաղանթի չորություն, դրանից էլ բխող սեռական կյանքի ուրեմն անհարմարություններ եւ ուրեմն դրան է ուզում անցնեինք հաջորդ հարցը, դուք արդեն կանխավ արդեն անցակ այդ հարցին, թե ինչ սեռական խնդիրների կարող է հանգեցնել եւ նաեւ իհարկե այստեղ նշենք, որ
հենց էստրոգենների շնորհիվ է, որ ապահովում է խոնավությունը, եւ առանց որի սեռական հարաբերությունը կլինի նախ չափազանց տհաճ, հետո էլ ցավոտ, ու հետո նույնիսկ կարող է չլինել։ Այո։ Եվ եկեք խոսենք այդ խնդիրների մասին։ Շատ լավ։ Էստրոգենները, ինչպես արդեն ասացի, նախ ասենք, որ կանացի հորմոն էստրոգենը, հիմնական հորմոնը, ինքը շատ օրգան համակարգերի վրա է իհարկե ազդում։ Այդ թվում հեշտոցի լորձաթաղանթում ապահովում է ոչ միայն խոնավությունը, այլ այսպես ասած լակտոբացիլների, այսինքն պաշտպանիչ բջիջների բավարար քանակը։ Հայտնի է, որ բոլոր լորձաթաղանթներում, այդ թվում հեշտոցում կա ինչ որ քանակի միկրոբներ, հա, որոնք այնտեղ այսպես ասենք ապրում են, որ պետք է լինեն։ Հիմա եթե կա որևէ գործոն, որը որ տալիս է լորձաթաղանթի միջավայրի փոփոխություն, իսկ այդ գործոնը, ասենք տվյալ պարագայում էստրոգենների նվազումն է, ունենում է հաճախակի բորբոքային խնդիրներ։ Այդ բորբոքային խնդիրները հատկապես մի քիչ բարձր տարիքի կանանց մոտ 45 անց կարող են առաջացնել նաև վերքային մակերեսներ ու բնական է, որ կինը այդ դեպքում չի ցանկանա սեռական հարաբերություն, որտեղ իրեն տհաճ է։ Ամեն սեռական հարաբերությունը դա հետ կոնտակտային արյունն է, եթե լինում է հարաբերություն, իսկ հիմնականում խուսափում են, որտեղ տհաճ է, պարտնյորի մոտ չեն ուզում այդ կարգավիճակում լինել, ամաչում են եւ բնականաբար, բայց այստեղ մի հատ ուրիշ ոնց որ ասած փայտի այլ ծայրը կա, որ սեռական հարաբերության ժամանակ, հա, մենք գիտենք, որ կինը ստանում է տեստոստերոն հորմոնը, որը որ 40 պլյուս կանանց համար անփոխարինելի հորմոն է, այսինքն եւ խիստ անհրաժեշտ։ Այդ նույն լորձաթաղանթի համար, այդ նույն մաշկի համար, այդ նույն տրամադրության եւ ընդհանուր աշխատունակության համար, այսինքն այստեղ պետք է ոնց որ համատեղ ուժերով ես դուք աշխատենք, որ կարողանանք այդ խնդիրը լուծել, որովհետեւ ինչքան որ բարդացած է սեռական կյանքը, այնքան ինքը անհրաժեշտ է։ Տիկին Քուջյանը խոսեց շատ կարևոր մի հարցի որի մասին լռում են շատ դեպքերում նույնիսկ մասնագետները, մտածելով, թե տեստոստերոնը անհրաժեշտ է միայն տղամարդկանց եւ տեստոստերոնը բացառապես տղամարդու հորմոն է։ Ոչ հարգելիներս, տեստոստերոնը անհրաժեշտ է երկուսերին էլ, կանանց նույնպես, որովհետեւ տեստոստերոնն է ապահովում այն ամբողջ գործընթացները, որոնց արդյունքում կինը եւ գրգռվում է եւ ստանում է սեռական հաճույք։ Տեստոստերոնի մասով, որ ասացի, քանի որ մենք խոսում ենք դաշտանային պարբերաշրջանի խանգարումների մասին, նույն ուրեմն հիրսուտիզմը կամ ասեմ հիպերանդրոգենային համախտանիշը, որը տարբեր պատճառներով կարող է լինել, թե ադրենոգենիտալ համախտանիշ, թե իցենկոկուշինգի համախտանիշը, թե ձվարանների պոլիկիստոզը, այդ բոլորը մենք անվանում ենք, հա, հիպերանդրոգենային համախտանիշ, այսինքն, երբ որ մազակալում է լինում կնոջ մոտ։ Հիմա մազակալման ժամանակ կարող է բարձր լինել եւ տեստոստերոնը կնոջ մոտ եւ դեգիդրոեպիանդրոստենդիոնը, որը ավելի շատ արտադրվում է մագերիկամներում։ Երբ որ սկսում ենք բուժման սխեմաները, երբեմն այնպես է լինում, որ այդ տեստոստերոնները այնքան են ճնշում, իբր բան բուժելու համար մազակալում, հետո այդ կինը երիտասարդ կինը մնում է առանց տեստոստերոն, այսինքն մնում է թուլացած մկանային համակարգով, կյանքի նկատմամբ հետաքրքրությունը կորցրած, լիբիդոն կորցրած ու մնացած բոլոր բաները, այսինքն դա էլ որպես բարդություն է։ Հա, դա էլ որպես բարդություն։ Այստեղ էլ ուզում եմ ասեմ նույն դաշտանային պարբերաշրջանի խանգարումները բուժելուց շատ զգուշ պետք է լինենք, որ այնպես անենք, որ ագրեսիվ չներգործենք հորմոնալ համակարգ, այսինքն անենք այնպես, որ առողջությունը լինի իհարկե առաջնահերթ համակցված առողջությունը։ Չվնասենք։ Այո, չվնասենք, հետոյի մասին էլ մտածենք։ Հենց դրան էի ուզում ես անդրադառնալ, խոսենք բուժման սկզբունքների մասին։ Գիտեմ, որ դա բավականին բարդ է եւ պահանջում է պացիենտ կենտրոնացված անհատական մոտեցում։ Ինչպես ցանկացած բան բժշկության մեջ անհատական մոտեցում իհարկե միանշանակ, դաշտանային պարբերաշրջանի բուժման մեջ իհարկե առաջնահերթ պետք է որոշենք պատճառը։
Այսինքն, եթե օրինակ գտել ենք պատճառը, հորմոնալ հետազոտությունը իրականացրել ենք ու հայտնաբերել ենք, որ կենտրոնական հորմոնները, ենթադրենք լյուտեինացնող հորմոն, ֆոլիկուլոխթանող հորմոն, պրոլակտին, դրանք են բարձր։ Ուրեմն պետք է սկսենք գլխուղեղի կեղևից։ Դա կլինի այսպես կոչված դեգիդրատացիան, այսինքն այտուց հանելը, տարատեսակ վիտամիններով բուժելը եւ այլն։ Այսինքն փուլային պետք է լինի։ Դա արվի, հետո անցնենք հորմոնների նշանակմանը, որը անհրաժեշտ է։ Եթե ունենք օրինակ ձվարանների պոլիկիստոզ, որը պայմանավորված է գերքաշով կամ ինսուլինառեզիստենտականությամբ, ապա միանշանակ այստեղ ստուգում ենք հոմոինդեքսը, ինսուլինի մակարդակը եւ այստեղ կատարում ենք դրա բուժում, հետո ենք անցնում պոլիկիստոզի բուժման։ Այստեղ շատ մեծ սխալ է, որովհետեւ շատ անգամ դիագնոզ պոլիկիստոզը դրվում է, ենթադրենք սոնոգրաֆիկ, հա, նշանակվում են կնոջը հորմոններ, ինքը այդ հորմոններից ավելի ավելցուկային քաշ է ունենում եւ իր մոտ հակակրանք է առաջանում հորմոնների նկատմամբ։ Իրականում սկիզբն է սխալ եղել։ Այո, եւ վաղ։ Այսինքն սկիզբն է սխալ եղել, սկզբնապատճառը չի բուժվել։ Դրա համար միշտ գտնում ենք սկզբնապատճառը, բուժում ենք սկզբնապատճառը, հետո բուժում ենք հետևանքները։ Ու այդ մասով եթե անհրաժեշտ են հորմոններ, ուրեմն կինը պետք է ստանա հորմոններ ու չվախենալ հորմոններից, քանի որ եթե օրինակ կա ձվարանների պոլիկիստոզ, հա, հատկապես սոնոգրաֆիկ հաստատված բարձր ծավալի ձվարաններ, ապա այստեղ առանց հորմոնների չենք կարողանա միանշանակ եւ բացատրում ենք կնոջը, որ հորմոններից վաղ բացարձակ պետք չի ունենալ, պետք է ուղղակի հակացությունները հաշվի առնել եւ հակացությունների դեպքում չնշանակել, հակացությունների բացակայության դեպքում նշանակել ու ճիշտ ընտրած կախված կնոջ քաշից, մաշկի գույնից։ Օրինակ ունենք հորմոն, որը որ ցուցված է ավելի շատ այն կանանց, ովքեր ավելի մազոտ են, կան կանայք, որոնք ունեն դաշտանային պարբերաշրջանի խանգարում, բայց այդքան մազոտ չեն։ Մի հատ այստեղ եթե թույլ տաք բան ասեմ, էլի մեր ազգաբնակչության մեջ ընդունված դաշտանային ցիկլի խանգարումների մասով, որ օրինակ ես շատ եմ լսում, որ աղջիկներին ասում են կամուսնանաս, կանցնի։ Ուրեմն դաշտանային ցիկլի խանգարումները հատկապես հորմոնալ պատճառներով կամ ինչ որ օրգանական պատճառներով իրանք չեն կարող էլի որ ամուսնանաս անցնի։ Այլ բան, որ սեռական կյանքը միանշանակ շատ դրական է ազդում փոքր կոնքի վրա եւ ասենք այսպես ասած մասաժ է անում փոքր կոնքի օրգանները եւ ու կարգավորում է կանոնավոր դաշտանային պարբերաշրջան կարող է լինել, բայց դա չի նշանակում որ հիմնական պատճառը վերացավ ու վաղը մյուս օրը որ կինը պլանավորի հղիություն չի լինելու խնդիրներ, հա, սա էլ հաշվի առնենք։ Իհարկե կարող ավելի բարդանալ նույնիսկ ժամ։ Այո, մեկ էլ մի հատ մեր մոդելի ընդունված շատ կարևոր բան ասեմ, պարբերաշրջանի խանգարումների մասով, որ շատ անգամ, երբ որ ցիկլը խանգարված է լինում ու ասենք մազակալված չեն լինում եւ այլն, մտածում են դե լավ, բայց բոլոր, ասենք իմ նշած պատճառների դեպքում ենթադրենք քիչ դաշտան, շատ դաշտան, երկարացած ցիկլ, կարճացած ցիկլ, դա բոլորը ահազանգ է։ Ահազանգերից մեկը նաև ցավոտ դաշտանն է։ Այն դաշտանը, որը պահանջում է ցավազրկողներ, դա նորմալ դաշտան չի, այսինքն ինքը պետք է բուժվի, եթե ցավազրկողի կարիք ունի կինը։ Իհարկե ինչ խոսք, թեման բավականին ծավալուն է, բայց չեմ կարող չանդրադառնալ նաև մի հարցին, որը շատերին է մտահոգում, խոսքը մակարդուկների մասին է։ Ոմանք դա անտեսում են, ոմանք վախենում, նաև լինում են դեպքեր, որ փորձում են ինքնաբուժմամբ զբաղվել կամ կարգավորել, եկեք դրա մասին խոսենք։ Հա, շնորհակալ եմ հարցի համար, որովհետև շատ կարևոր հարց է։ Տեսեք, մակարդուկներ շատ քիչ քանակի կարող է լինել դաշտանի ժամանակ, բայց մակարդուկներով դաշտանային ցիկլը դա նույնպես դաշտանային պարբերաշրջանի խանգարում է, կարող է պայմանավորված լինել, սկսած արյան մակարդելիության խանգարումներով, ավարտած արգանդի պարանոցի խնդիրներով, վերջացրած արգանդի լորձաթաղանթի հաստացումով։ Այսինքն, եթե կան մակարդուկներ, հատկապես մուգ գույնի
ունի, նույնպես պետք է հետազոտվել եւ գտնել պատճառները։ Սա միանշանակ։ Հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ մակարդուկների գույնն էլ շատ կարեւոր է։ Նաեւ այստեղ մի կարեւոր բան, հա, կան, եթե դաշտանը սկսում եւ ավարտվում է մուգ, շագանակագույն, սևին խփող գույնի արյունով, սա էլ խնդիր է։ Այսինքն, այո, սա էլ պետք է անպայման մեր կանայք եւ աղջիկները իմանան, որ ուշադրություն Պետք է դարձնեն։ անպայման իհարկե մտահոգվեն։ Եվ ուզում եմ իհարկե վերջում նշեմ, դուք էլ երևի կնկատեք, պացիենտները շատ հաճախ մեզ դիմելիս ասում են կինս հիվանդ է, կինս հիվանդացել է եւ խոսքը ոչ ավել ոչ պակաս դաշտանային ցիկլի մասին է եւ եկեք նշենք որպես վերջաբան որ դաշտանը հիվանդություն չէ։ Այո, դաշտանը հիվանդություն չէ, դաշտանը ֆիզիոլոգիական վիճակ է, ինչպես ես ասեցի, դաշտանը դա այն լավ կարգավիճակն է, որը խոսում է նրա մասին, որ կինը առողջ է եւ պատրաստ է հղիության կամ եթե հղիության տարիքից դուրս է, կանոնավոր առողջ կյանքի, այդ թվում նաեւ սեռական կյանքի։ Շնորհակալություն։ Ես եմ շատ շնորհակալ հրավերի համար եւ հետաքրքիր զրույցի համար։ Այս թեմայով այսքանը։ Կարծում եմ, ստացաք անհրաժեշտ եւ կարեւոր գիտելիքներ։ Եղեք առողջ եւ երջանիկ։